Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր իրականում այստեղ հավաքված հոծ բազմությունը մեկ պահանջ ունի, եւ այդ պահանջի անունը Նիկոլ Փաշինյան հեռացիր։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, քիչ առաջ այս շենքում հավաքված Փաշինյանի ուսապարկերը որոշում են կայացրել արդյունքների ամփոփման մասին եւ, ինչպես կանխատեսվում էր, ԲՀԿ-ին դուրս են թողել խորհրդարանից։ Ի սկզբանե խնդիրը մի քանի մանդատը չի եղել, խնդիրը այդ մի քանի հազար ձայնը չի եղել, խնդիրը պատգամավորի կոմֆորտ կարգավիճակը չի եղել, խնդիրը շատ պարզ է։ Մենք թույլ չենք տալու, որ մեզ քվե տված մարդկանց իրավունքները ոտնահարվեն։ Մենք հետամուտ ենք լինելու, որ այդ տեղամասերում տեղի ունենա վերաքվեարկություն, որովհետև մենք ուզում ենք, որ Նիկոլ Փաշինյանը հանգիստ չունենա ապագա խորհրդարանում, որովհետև ինքը գրպանեց ԲՀԿ-ի քվեները խորհրդարանում 3/5 ունենալու համար։ Սա է խնդիրը։ Սիրելի հայրենակիցներ, համոզված եղեք, որ եթե այս բեսպրիդելը չկատարվի, եթե ընտրական օրենսգրքի 101-րդ հոդվածի պահանջը չկատարվի, վերաքվեարկություններ չլինեն, Երևանի փողոցները հեղեղվելու են հազարավոր մարդկանցով։ ԲՀԿ-ն մնալու է Նիկոլ Փաշինյանի կոկորդում։ Սիրելի հայրենակիցներ, մեր ակցիայից մի երկու ժամ առաջ ազգագործան պատուհասը մի ուղերձ էր տարածել, տեսաուղերձ, որով սպառնում էր ընդդիմության երեք առաջնորդներին այնպիսի վիճակի մեջ դնել, որ ընդդիմության առաջնորդները, իր բառերով եմ ասում, հացին կակա ասեն։ Ուրեմն, այս մարդը դարձել է երկրի գլխավոր դատախազ, երկրի կլուշնիկ, երկրի բանտապետ։ Այսինքն բոլորի փոխարեն որոշումներ է կայացնում։ Մենք հավաքականորեն պիտի ասենք. Նիկոլ Փաշինյան, դու ես կակա տալու ազատությանը։ Ես ուզում եմ մի ուղերձ էլ հղել։ Նիկոլ Փաշինյանը հունիսի 7-ին կորցրել է անցնցում արժանապատիվ հեռանալու վերջին հնարավորությունը։ Եվ նրա այսօրվա վարքագիծը պայմանավորված է վախերով, և նրա այսօրվա վարքագիծը պայմանավորված է խուճապով։ Հայ ժողովուրդը չի կարող ընկրկել, Հայաստանի Հանրապետությունը չի կարող պարտվել։ Եվ ուրեմն, ինչ որոշում էլ կայացնի Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, մենք որպես Հայաստանի ժողովուրդ, մենք որպես արժանապատիվ քաղաքացիներ մի հատ կարևոր գործ ունենք ու այդ գործը պատվով պիտի անենք։ Մենք մեր երկիրը պիտի մաքրենք քաղաքական աղբից։ Եվ ուրեմն, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ բոլորս միասին վանկարկենք. Նիկոլ, հեռացիր! Նիկոլ, հեռացիր!